1.5 միլիարդ դրամ փողերի լվացում մոտ 14 միլիոնի հափշտակություն։ Ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության նախկին պետ Վարդան Մինասյանի մեղադրանքն է, որը շուտով կգնա դատարան։ Շուրջ 3 տարի գործը քննած քնիչը քնությամբ ձեռբերված մանրամասներն է ներկасնում։ Նշում 14 միլիոնի հափշտակությունն ու դա հանցավոր ճանապարհով օրինականացնելը բացահայտվել է Արմավիրի բաժանմունքում տեղի ունեցած ստուգումների արդյունքում։ Հափշտակման մեխանիզմը հետևյալն է. Ոստիկանության Արմավիրի պահպանության բաժանմունքի պետ Խոսրով Անդրոյանը իր ենթակա երկու աշխատակիցների օժանդակությամբ կազմակերպել է բաժանմունքի հաշվեհամարի մուտքագրման ենթակա գումարների հափշտակությունը։ Քնիչի խոսքով 2013-ից 18 թվականներին Խոսրով Անդրոյանի պաշտոնավարման տարիներին հափշտակվել է շուրջ 50 միլիոն դրամ։ Գործընթացն էլ ըստ մեղադրանքի կազմակերպել են պետական պահպանության գլխավոր վարչության նախկին պետերը։ Մասնավորապես ՊՊԳՎ պետերը Խոսրով Անդրոյանից յուրաքանչյուր ամիս պահանջել են հափշտակված գումարի մի մասը։ Վարդան Մինասյանի պաշտոնավարման 17 ամիսների ընթացքում յուրաքանչյուր ամիս 1000 ԱՄՆ դոլարը փոխանցել է։ Այսինքն ըստ քննիչի միայն 7 ամիսների ընթացքում Մինասյանը ստացել է 17000 դոլար։ Բացի հափշտակության մեղադրանքից Մինասյանը անցնում է նաև 17000 դոլարն ու բիզնես գործունեության արդյունքում ստացված գումարը հանցավոր ճանապարհով օրինականացնելու փողերի լվացման համար։ 1992 թվականից մինչև 2018 թվականը պաշտպանության նախարարությունում եւ ոստիկանությունում տարբեր պաշտոններ զբաղեցրած Վարդան Մինասյանի օրինական եկամուտները կազմել են մոտ 821128 ռուբլի եւ 38.623.000 դրամ։ Իր շրջանառու միջոցները 2003 թվականի սեպտեմբերից 2018 թվականը տասնյակ 100 անգամներով գերազանցել են նրա օրինական եկամուտները։ 1.4 միլիարդ դրամին համաժեք 2.811.000 դոլար, 9.400 եվրո, 4.361.000 ռուսական ռուբլի, 28.000 բրիտանական ֆունտ ստերլինգ։ Սա ըստ քննիչի լվացված փողերի մի մասն է։ 2017-18 թվականին Վարդան Մինասյանը Ռուսաստանի Դաշնությունում 240.000 ԱՄՆ դոլարով ձեռք է բերել Rolls-Royce, Mercedes S-կլասի թանկարժեք մեքենաներ, եւս երկու այլ մեքենաներ։ Դրանից բացի իր ազգականի միջոցով Ռուսաստանի Դաշնությունում ծավալել բիզնես գործունեություն, ազգականին փոխանցելով 279.000 ԱՄՆ դոլար։ Այդ մեքենաներով էլ ըստ մեղադրանքի Մինասյանը ավտովարձույթ է պահել։ 4 մեքենաներն էլ քննության սկզբնական փուլում արգրավել եւ տեղափոխվել էին հատուկ պահպանվող տարածք։ Սակայն պաշտպանական կողմի միջնորդության եւ գույքը չվնասելու համար հետագայում փոխանցվել են Մինասյանին։ Այդ մեքենաների վրա այժմ արգելանք է դրված։ Ոստիկանության նախկին բարձրաստիճան պաշտոնյան մեղադրանքը չի ընդունում։ Նրա պաշտպան Սամվել Դինբանդյանն ասաց, պաշտպանյալը հայտարարություն է տարածել, որտեղ նշված է. Դեռևս 2021 թվականին ինձ մեղսագրված փողերի լվացման ի սկզբանե սին մեղադրանքը այս տարիների ընթացքում 3 անգամ քրեական հետապնդման մարմինների կողմից արմատապես փոխվել է, ինչը հաստատում է, որ իրականում փողերի լվացման եւ դրան նախորդող որևէ հանցագործության մասին խոսք լինել չի կարող։ 2 տարիների ընթացքում չկարողանալով ապացուցել ինձ առաջադրված մեղադրանքը, քրեական հետապնդման մարմինները ամենայն հավանականությամբ հիմնավորելու համար զանգվածային լրատվության միջոցներով դեռևս 2021 թվականին արված փողերի լվացման վերաբերյալ իրենց հրապարակումը եւ կոռուպցիայի դեմ պայքարի պատրանք ստեղծելու համար, չունենալով օրինական հիմք, մեխանիկորեն գումարելով 30 տարիների ընթացքում իմ ստացած օրինական եկամուտներն ու ծախսերը, գրչի մեկ հարվածով դա գնահատեցին որպես փողերի լվացում, եւս մեկ անգամ հանիրավի փորձելով վարկաբեկել իմ բարի համբավը։ Քնիչ Վահե Մարտիրոսյանի խոսքով գործով մի շարք ապացույցներ կան, այդ թվում Խոսրով Անդրոյանի եւ մյուսների ցուցմունքները։ Խոսրով Անդրոյանը ուղղակի ցուցմունք է տվել, մատնանշել է Վարդան Մինասյանին որպես հանցանք կատարողի, մասնավորապես յուրացման կազմակերպողի, նշելով, որ Վարդան Մինասյանի գիտությամբ, կարգադրությամբ է կատարել հափշտակությունը։ Ըստ քնիչի Վարդան Մինասյանը քննության ընթացքում փորձել է ցույց տալ, որ իր եկամուտները օրինական են, որ զբաղվել է բիզնեսով, բայց քննիչի խոսքով որևէ կոնկրետ հիմնավորում չի նշել։ 3 տարի տևած քննությունն ավարտվել է գործն առաջիկայում կուղարկվի դատախազին, այն հաստատելու եւ դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան, Լուրեր։